հավասիկ զանգմը ստացանք։ Ողջույն ցեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Այո, հրամեցեք։ Օրնեցեք Տեր Հայրջան։ Աստված օրհնե քեզ։ Կապը երեք խափանվեց, բայց ես ձեզ այս հաղորդագրություն էի գրել երեկվա հարցի Այո, վերաբերյալ, այո։ Ես ժամանակ չունեցա ճիշտն ասած գարտալու այդ հաղորդագրությունը, բայց տեսա, որ հաղորդագրություն գրված է։ Շատ բարի։ Տեր Հայրջան, այսօրվա ամենակարևոր կարծում եմ սովորած մեր բանը պետք է լինի Աստծո մասին հիշողությունը վարպայել մեր սրտում։ Չարը ամեն կերպ խանգարում է, որ մենք մոռանանք մեր հոգսերով ամեն ինչով հանդերձ։ Բայց մեկ հարց ունեմ ձեզ տալու, Տեր Հայրջան։ Երբ մենք խոստովանում ենք եւ հաղորդվում Տիրոջ մարմին ու արյանը, արդյոք մենք չենք ձերբազատվում այդ մեղքից։ Օրինակ, իմ փորձառությամբ, երբ ես խոստովանել եմ եւ անհատական խոստովանությամբ եւ ձերբազատվել, ես երբեք էլ չեմ անի այդ մեղքը, քանի որ գտնում եմ, որ կրկնելու դեպքում ես կրկին խաչը կհանեմ Քրիստոսին։ Իսկ ինչպես անել եւ որ հետագայում նորից չմեղաչենք մենք նույն մեղքի մեջ չընկնենք։ Հիմա շատ կարևոր է համոզմունքներ, որ ես հաղորդությունից հետո չեմ անելու այդ։ Վստահ եմ։ Այո, ճիշտ այդ ուզեի ասել, որ հաղորդությունից հետո, այսին հաղորդությունը մեզի պատվաստ է չարին թեմ։ Այդ հաղորդությունը շատ կարևոր է եւ անշուշտ է նաեւ չանք պետք է, մենք նաեւ պետք է չանք բայել եւ մենք միշտ պետք է հիշենք հաղորդությունեն հետո, որ մենք գրում ենք մեր մեջ Քրիստոսի մարմինը եւ արյունը։ Եթե մենք այդ գիտակցությունը ունենանք եւ դա բահենք մեր մտքի մեջ եւ մեր հոգու մեջ, որ Քրիստոս բնակվում է իմ մեջ, ուրեմն ես ինքնաբերաբար մեղքի էլ չեմ հարի, բայց եւ որ մոռանամ այդ կետը, բնականաբար մեղքը անգամ եւս դեր գտնե իմ կյանքում։ Այսինքն ես ճիշտ եմ հասկացել, որ պետք է հիշողությունը վարպահել։ Անշուշտ։ Մասին ամեն խոսք, ամեն Չանքը պետք է, թե չէ, եթե թողենք այսպես գամայականության, այդ շատ երկար չի դեպի, որ մեղքի մեջ ընկնենք անգամ եւս։ Շնորհակալ եմ, Տեր Հայրջան։ Իսկ այդ երեկվա հարցի վերաբերյալ ունեք ինչ-որ։ Հավատաց չգարտացի երեք հարցը, բայց եթե ուզում ես գրգնել հարցը, խնդրեմ, գրգնե հարցը եւ ես փորձեմ պատասխանել։ Խոսքս վերաբերվում է եկեղեցու ներսում մեր կապը հոգևորականի եկեղեցին չէ, որ իմ հասկացողությամբ այսպես է, մի ամբողջություն է, դա հոգևոր դասն է, հավատացյալ ժողովուրդը եւ մեր վարդապետության շուրջ հավաքված, դա երրորդություն որպես եկեղեցին, ես այդպես եմ ընկալում։ Հիմա եթե ես մի խնդիր եմ տեսել իմ եկեղեցու ներսում, ես կարող եմ իմ քահանային մոտենալ դրա մասին, ասենք մեղանչել է ինքը, ինչ որ հարցում, ես Աստծո խոսքով հասկանում եմ, որ դա մեղք է։ Անշուշտ։ Կարող եմ ես մոտենալ եւ խնդրել, որ չէ որ այսպես է, այնպես է, ինչ որ ես դատելու ոնց ասած բան չեմ ունենա քահանային հակաճառվելու կամ բան։ Ես հասկացա ձեր ասածը, ես ասեմ, որ դու այդ իրավունքը ունես եւ ցեզի ավելին ասեմ։ Քանի որ մենք այս իրավունքի դերը չենք եւ այս իրավունքի քիդագիցը չենք, անոր համար գարկմը ադեներ բացառությունները հարկելի են մեր հովիվները կամ մեր քահանաները ասում են լավ ինչ անեմ խոսող չկա եւ միշտ այդ օրինակն եմ բերում ասում են որ ֆարաոնը ինչպես ֆարաոն դարձավ ասեց որովհետեւ ինչ որ արեցի մեկը ինձի դեմ չգեցավ մեկը չասեց մի բան հիմա նրա համար ավետարանը ասում է եթե քո եղբայրը մեղանչի խոսի հետը Իսկ եթե չլսի թիմի եկեղեցին, այսինքն քո եղբայրը ով է, քո եղբայրը քո հոգևոր եղբայրն է, ես այսօր ոչ թե միայն ծեր հոգևոր հայրն եմ, ծեր հոգևոր ծնողն եմ, եթե ցեզ մգրդած եմ, բայց նաև մենք եղբայրներ ենք ի Քրիստոս, անգախ դարիքեն եւ անգախ հանգամանքեն, այնպես որ եթե ինչ-որ մի սխալ ես գործեմ կամ թույլ դամ, ես ցեզ գարդոնեմ եւ ցա ծեր իրավունքն է, որ դուք զանգեք եւ բարձրացնեք
եւ ասեք դերայր, այսինչ դեղը դուք սխալ բան ասեցիք, եթե օրինակի համար վարդապետության մեջ ինչ որ մի սխալ բան, եթե օրինակ ենթադրեմ ասեմ, որ գիտենք ինչ ես չեմ հավատում երրորդության, կամ որևէ մի սխալ, որ կարող է փոքր լինի կամ մեծ, դուք ձեր բարդականությունն է եւ բարդավորությունն է, որ դուք ինձի զանգեք եւ զգուշացնեք, որովհետեւ մարդկորեն ես կարող եմ այդ մեղքի մեջ ընկնել։ Հիմա ճիշտ միևնույն ժամանակ ձեր հովիվը եթե սխալ է թույլ տվել, պիտի քնակ եւ ասեք։ Եթե ընդունեց իր մեղքը, շատ լավ, անշուշտ երկուսի միջև պիտի լինի, հրաբարագային պիտի չելեք եւ խոսեք այդ տերության մասին։ Հասկանում եմ, այո։ Հիմա եթե ինքը ընդունեց եւ խոստովանեց, շատ բարի, իսկ եթե չընդունեց, առնում եք ձեզ հետ երկու ուրիշ վկաներ եւ գնալու եք իրեն հետ խոսելու եք դեր այրտուն այսինչ սխալ է կամ սրբազան ով ուզում է թողնա դուք իրավունք ունեք այդ սխալներու եւ այս է խնդիրը որ ես հաջող բարձրացնում եմ հոգեվորականների սխալը նույնիսկ բարձրաստիճան հոգեվորականների սխալ եւ այս է պատճառը որ չեն սիրում ինձ այնպես որ պետք է խնդիրը գիտեք Տեր Հարգյան այո ինչու՞մն է որին sense հոգեվորական քահանան ասեց որ ոչ մենք եղբայրներ չենք ձեր ես դրա համար շփոթ ես հիշում եմ Հակոբոս Առաքյալի խոսքերը այդ որովհետև դա այդ խոսքերը մեզ մղում են մեր եկեղեցու ներսում սխալները շտկելու առաջ գնալու եւ ոնց պետք է մենք ասենք լավը դառնանք եթե իրար չուղենք, հա, այդ պահին։ Անշուշտ։ Առաջ գնալու դրա համար մեր եկեղեցին այսօր այս վիճակի մեջ է։ Ինչի՞ չի ասվել, որովհետև որպես ծուղ, որպես հոտ միասնականություն չկա այդպես, որ ասենք քահանաները շատ քիչ են, օրինակ մեր թաղամասում չկա որևէ եկեղեցի, ես ստիպված ասենք քաղաքի տարբեր եկեղեցիներ եմ գնում եւ բնականաբար այնտեղ միասնության մի հատ ոգի չի լինում, որ քահանան անձամբ ինքը ես գիտեի որ կար եկեղեցիներ որտեղ ծուխ էր ձևավորվել իրեն վերցրեցին ու ուղարկեցին արտասահման այո ասենք այդ քահանան գիտեր իր հոտի բոլոր անդամներին անուններով իրանց հոգսերը իրանց նախանձով է ասենց լծվում ասում է ես ինչի պետք է չունենամ ասենք մեր մոտ էպիսի մի քահանա իմ թաղի մեջ որ ինքն էր նա առանց կանչելու գնում էր իր հավատացյալների տները օրնում էր գիտեր իրանց հոգսերը ապրում էր դրանցով ուղում էր քարոզում էր մի խոսքով դասեր էր անցկացնում բայց այդ մարդուն վերցին ուղարկեցին Քանդեցին մի խոսքով հենց նրա համար էլ ես անցյալ անգամ ցեզի խոսեցա եւ բացադրեցի ծեր իրավասությունները դուք եք եկեղեցին դուք եք որոշողը ով գլինի ծեր հոգեվորականը կամ ով չեք ուզում լինի ծեր հոգեվորականը այնպես որ քանի որ դուք ծեր իրավունքների դերը չեք եւ դեղյակ չեք ծեր իրավունքներին նրա համար էլ ոնց ուզում այդպես անում են Պետք է մենք քիդագից լինենք։ Ծուխը չկա, Տեր ջան, այդ միասնությունը չկա, ես ասում եմ, չարը սենց խափանում է այդ բանը, որտեղ էլ որ մի քիչ, ասենք, շարժ կա, այն տատիկները բան կենտրոնացած են քահանայի շուրջը, ինչ որ, չգիտեմ, ուխտեր բան գնում են, բայց նույնիսկ պատարակի ժամանակ նրանք թողում են սկսում են իրար հետ զրուցել, մեկը ասենք շտկող չկա, հետո չգիտեմ, էլի մեր ջերմությունն ու բանը չկա, այս տարբերություն աղանդների կազմակերպություններում, իրանք բոլորի հոգսերը գիտեն, ճանաչում են, բայց այստեղ միավորող բանը գործոնը, որ պետքա լինի քահանան, ասում եմ, շատ քիչ է մեր մոտ եկեղեցիները Այո, հիմա գիտեք ինչ է, սա հարցերեն մեկն է, շատ բաներ գա, որ պիտի խոսենք եւ բարձրացնենք, բայց գիտեք ինչ է, ժամանակը չի երիկում, օրինակի համար ասում են քահանաները քիչ են, հովիվները քիչ են, ինչու քիչ են։ Մեկը հարց չի դալիս ինչու քիչ են։ Այսօր մենք քիչ մարդիկ չունեն, այո, ես էլ ցեզ այդ պատասխանը դամ, որովհետեւ նա բարձրացնենք եւ ուսան որ մեզ գլսեն։ Ասում են քիչ են, խորքի մեջ քիչ չեն։ Հիմա տեսեք, ես ցեզ մի օրինակ դամ։ Եթե մենք խոսենք Հոլանդիայի մասին։ Հոլանդիայի մեջ մենք ունենք երկու հովիվ, ես երրորդն եմ։ Ամբողջ Հոլանդի մեջ, որտեղ ապրում են 30,000 հայություն։ Եվ գիտեք, ընդարձակված են, բաժնված են։ Հիմա
Պայման չէ, որ հոգևորականը, աստվածաբանական, չեմ գիտեր ինչ գիտելիքներ ունենա, համալսարան ավարտե ոչ։ Այսուշ դա պետք է եւ նախընտրելի է որ դա լինի։ Բայց եկեք մենք քիչ մի երթանք, հետ երթանք մի 25-30 տարիներ առաջ։ Ես խոսեմ իմ խավարի մասին, Քամիշլի քաղաքը, որտեղից որ ես եկել եմ, ծնվել եմ։ Այնտեղ չկար աստվածաբանությամբ զբաղվող հովիվներ։ Ուղղակի բերում էին մեկը, որ եկեղեցի գալիս է ամեն անգամ թբիր է, գիտե երգել, գիտե։ Ես ցեզի մի օրինակ դամ, հանկուցյալ մի կահանամ ունեինք, անունը չեմ ուզում դալ, որովհետև ինչ որ պիտի ասեմ մի քիչ բան է։ Ուրեմն ինքը հեծանիվ շինող է եւ սուրիացիները գիտեն հիմա, եթե մեզ լսում են սուրիացիները կամ լիստ լսում են, գիտեն։ Ուրեմն ինքը հեծանիվ սարքող էր, բայց ամեն առավոտ բարդաջանաչ գալիս էր ժամերկության, գալիս էր բադարակի եւ իր ժամակիրքը ցերկը հետևում էր այդ արարողության եւ երգում էր մեզ հետ։ Ես հիշում եմ մանուկ էի, ես զարմանում եմ, ասում էի, սա ինչու շաբիկ չի ակվում։ Չեր ուզում շաբիկ ակվել եւ մի օր եկավ, որ քաուտը քահանայի պետք ունեցավ, առանց քահանայի մնաց, ուղագի փերեցին եւ իրան ասեցին, որ արի քեզ քահանա անենք։ Եվ իրան ցերնատրեցին մարդ, ոչ աստվածաբանական ուսում, ոչ մի բան։ Այսինքն մենք պետք է ունենանք հովիվներ, որոնք զբաղվում են ժողովրդի հոգսերով եւ խորհուրդներով, եւ իրենց կողքին, եթե ունենանք նաեւ ամեն մի քաղաքի մեջ կամ ամեն մի երկրի մեջ աստվածաբանությամբ զբաղվող հոգեվորական, որովհետեւ գրթե ժողովուրդը հոգեվորաբես։ Այսինքն այս երկու տեսակի հոգևորականները պետք է ունենանք, բայց չէ, եթե հոգևորական պիտի լինի, ոտքի պետք է համալսարան ավարտի։ Եղբայր, համալսարանում դու ինչ պիտի սորվեցնես։ Ջեմարանում դու ինչ պիտի սորվեցնես։ Ես ցեզի անգերց ասեմ, իմ սովորածների մեծ մասը ես եմ սովորել։ Ինչ ջեմարանի մեջ ոչ մի բան չեն սովորացնել։ Ջեմարանի մեջ ինչ դասեր ենք ստանում։ Ստանում ենք անգլերեն, ֆրանսերեն, արաբերեն, չգիտեմ, հայոց պատմություն, չգիտեմ ինչ, անոնց կողքին ստանում ենք օրը մի ժամ գրոն կամ ստանում ենք քարոզխոսություն։ Օրը մի ժամ։ Այդ մի ժամը չի հերիք է հոգևորականը պատրաստել։ Այնպես որ ես գիտեմ Հոլանդիայի մեջ ճանաչում եմ մի 4-5 երիտասարդի, ազնիվ երիտասարդների, հավատացյալ երիտասարդների, որոնց մի բան է բացում, որբեսի հոգևորական լինեն։ Գիտեք ինչ է բացում։ Բացում է մի եպիսկոպոս գա եւ իրա ցերկը տնի նրանց գլխին եւ իրենց դա այդ քահանայության գոչումը։ Այդ եպիսկոպոսները ունենք, բայց այդ եպիսկոպոսները գախված են օրենքներից, կանոններից, որովհետև վեհապարը ասել է պետքա որ ինքը ջեմարան կա սովորի։ Եղբայր, ես մինչև ջեմարան գտնես մեկը որ կա սովորի, այստեղ հազարավոր մարդիկ գործընծնում են իրենց ուղղապար հավատքը, գնում են բողոքականների, գնում են չգիտեմ ուր։ Այսինքն հարցերը շատ են խնդրում են պշոտ հարցերի մի անդրադառնաք, որովհետեւ հետո երկաթը մուրճը մեր գլխին չիջնի։ Չի իջնի։ Կարող է հակառակ լինի, մենք ասում ենք դեր։ Բայց ես իմ ասելիքն էր, որ եթե քահանան ինքը ասում է, որ մենք եղբայր չենք, էլ ոնց հոտը կձևավորվի եւ ճիշտ։ Ինքը այդ գիտակցություն չունի։ Ահա Վասիկ, ես վստահ եմ այս քահանան, ում հետ դուք խոսել եք, ինքը ջեմարան է ավարտել։ Ես վստահ եմ, առանց իմանալու ով է։ Ջեմարան է ավարտել եւ ինքը չգիտի, որ մենք Քրիստոսով եղբայրներ ենք։ Այո, դու որոշ իշխանություն ես ստացել հայր գոչվելու նաեւ, բայց միևնույն ժամանակ դու եղբայր ես, դու ոչ ոքից մեծ չես։ Քանի որ Քրիստոս ասեց, չեմ մոլորեցնում, սա անկիդության պատճառով է։ Օրինակի համար 3 հավատացյալները լսում են եւ ձայն չեն հանում, իրանք մի բան էլ տեսնեն, էլ չեն, նրանք այդ հանգամանք օգտագործում են լրացնելու։ Ինչու ցայն չեն անում, դեսակ մեղավորը ով է։ Ես ասում եմ մեղավորը ժողովուրդն է։ Մեղավորը ժողովուրդն է։ Հոգևորականը չէ մեղավորը։ Եվ որ հոգևորականից բանջո ասում են երեխան եթե չլա, մայրը գատ չի դա նրան։ Բայց երեխան եթե լա, ջիջա, մայրը ստիպված է նրան լրացնելու համար պիտի գատ տա։ Ճիշտ այնտեղ է գայանում մեր հարցը։ Ճիշտ է, դեր մենք նախանձախնդիր չենք պահանջատել։ Ճիշտ այսպես։ Օրեցեք դեր
Տեր հայր ջան։ Աստված օրհնե քեզ, Աստված օրհնե։ Շնորհակալ եմ, որ զանգեցիք։ Լավ թեմաներ են։ Չէ, դե հոզում է ինձ այդ հարցերը թե կարող։ Լավ, մենք խոսել ենք սրանից առաջ, որ մենք գլոր սեղան պիտի պատրաստենք եւ գլոր սեղանի շուրջ պիտի խոսենք։ Այսքանի ամիս եղավ, որ ես խոսել եմ այդ մասին։ Այնպես որ եկեք ընտրենք այս թեման։ Եկեղեցի հավատացյալ փոխհարաբերություն։ Եվ դուք իմ հյուրերից մեկը կլինեք եւ ես սպասում եմ 2-3 հոգի նաեւ, եթե պատրաստ են, թող ինձ գրեն, որովհետեւ իրենք նաեւ այդ գլոր սեղանի շուրջ մեզի հետ խոսին Zoom-ով։ Առաջ աստված Տեր հայր ջան, հա, ես ուղղակի ծրագիրը չունեմ համակարգի։ Գսովորացնեմ, խնդիր չկա։ Շատ բարի։ Շատ բարի օր եմ ձեզ մաղթում, շնորհակալություն, բարի օր։ Այո, կարևոր